Սննդի անվտանգության տեսչական մարմինը վերահսկողություն է իրականացնում սննդամթերքի արտադրման, տեղափոխման, պահպանման և իրացման գործառույթներում։ Վերահսկողությունը իրականացվում է տարվա ընթացքում կազմված պլանի համաձայն։ Մենք ունենք ստուգումների ժամանակացույց պլան, որտեղ նախատեսված է տնտեսվարողներ, որոնք պետք է այդ տարվա ընթացքում ստուգում իրականացվեն, վերահսկողություն իրականացվեն։ Ստուգումները արդեն ըստ իր ընթացակարգի, հա, ստուգումների մասին օրենքով նախատեսված ձևաչափով իրականացվում է ստուգումներ և խախտումներ լինելու դեպքում իր համապատասխան ընթացքով։ Եթե սննդամթերքի տեսակները արտադրվում են այնպիսի սանիտարահիգիենիկ վատ պայմաններում, որոնք ենթակայեն կասեցման, կասեցվում են։ Տրվում է իրեն ժամանակ խախտումները վերացնելու համար։ Խախտումները վերացնելուց հետո դիմում է մեր ծառայությանը, որ ես վերացրել եմ խախտումները, մեկ անգամ ևս իրականացնում ենք ստուգում, վերստուգում, և պարզելով, որ ինքը խախտումները վերացրել է, ծառայության պետի հրամանի հիման վրա թույլատրվում է աշխատել։ Նույն ընթացքում մենք ունենք վերահսկողություն, սպանդանոցներում ունենք նաև մշտադիտարկումներ, Եվ որ այդպես տարվա ընթացքում իրականացնում ենք այդ վերահսկողությունը։ Վանաձորի շուկայի մսավաճարներից մեկի կարծիքով գյուղացիներ անասունները սպանդանոցներ հասցնելու խնդիր ունեն տեղափոխման գործում։ Ասում են նաև, որ իրենք սննդի պահպանման և մատակարարման կանոններին հետևում են։ Մեծ մասը սպանդանոցային է, մաքուր ձևով էլի, բայց սպանդանոցները չեն ապահովում, չեն հասցնում, այդ մեր ուզած միսը տանում։ Ինչ պայմանով, որտեղ եթե մեզ պետք է 100 կիլոն ընդունենք, որ 2 օրը ծախենք, նրանց մոտին 200 կիլանոցներ է, հետո մեծ մասամբ կովեր են, ջահել ցուլիկ երենջի որակով միս, նրանք չեն ապահովում։ Անուն ճշմարտության պետք է նշել, որ շուկա այցելող յուրաքանչյուր մարդ կարող է հանդիպել ոչ պատշաճ պայմաններում ստեղծված վաճառակետերի, որտեղ մսավաճառները պարզաբանումներ չեն ցանկանում տալ։ Սննդի անվտանգության տեսչական մարմնի մարզային կառույցի ներկայացուցիչը նշում է, որ իրենք վերահսկողություն չունեն փողոցային առևտրի նկատմամբ։ Արդեն այո տանում են և բաստում են, խոզի բուդել են տանում, տավարի փափուկել են տանում, որ մտածելով, որ ավելի կթանգանա, որովհետև այդ թանգացումը բնորոշվում է ոչ թե արտադրությունով, այլ արտահանումով։ Փողոցային առևտուրն է շատ խանգարում մեզ, հիմնական թանգացումը բերում են իրանք, բերում են, այսինքն մորթում են, թե ոնց են մորթում, ինչ են անում, այն չի վրա են ծախում։ Խոշու մեջին, կապոտի մեջից, բագաժնիկի մեջից, եւ այլն, կերտո ձեռներով բան։ Ֆիզիկական անձանց նկատմամբ, այսինքն այսպես ասած փողոցային առևտրի նկատմամբ մենք իրավասություն չունենք այնտեղ գործողություն անելու, ստուգելու, վերահսկողություն անելու իրավասություն չունենք։ Փողոցային առևտրի ստուգման իրավասությունը տրված է թիմին և ոստիկանությանը։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը վերահսկողություն է իրականացնում տնտեսվարողների մոտ, այն տնտեսվարողների, որոնք որ իրենք գրանցված են որպես տնտեսվարողներ։ Տարեվերջը սարերի հետևում չէ, սննդի անվտանգության տեսչական մարմինը աշխատում է արտակարգ ռեժիմով և բնակչությանը կոչ են անում, որպեսզի նրանք էլ իրենց հերթին լինեն աչալուրջ։ Մեր ազգաբնակչության հորդորս և խնդրանքս, որպեսզի այդ օրերին պատական տեղերից չգնեն սնունդ։ Ամեն դեպքում այն սնունդը, որը որ վաճառվում է փողոցում, հա, ինքը ամեն տեսակ հսկողությունից դուրս է և կարող է ամեն բան պատահել։ Փողոցում իրականացվող առևտուրը ինքը ոչ մի այդպես քաղաքակիրթ առևտրի ձև չի, ոչ մի առևտրի ձև չի ընդհանրապես, և փողոցից գնված սնունդը ամեն դեպքում ինքը ռիսկային է, առավել ևս միս մսամթերքը, հա, միս մսամթերքի գնելը փողոցից պատական տեղերից ընդհանրապես պետք չի դա։ Մենք սպանդանոցներում իրականացվող մորթի նկատմամբ վերահսկողություն ունենք և ինքը որոշակի ձևով վերահսկելի է, իսկ փողոցում վաճառվող միս մսամթերքը ինքը ընդհանրապես վերահսկելի չի։ Ըստ մսավաճառների, մսամթերքն այս տարի թանկացել է միջինը 200 դրամով։ Աշխեն Սուքիասյան, Վաչե Հակոբյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթապանակ։